Պատասխանեմ, ինչ կատարվեց ամբողջ։ Դուք ինքներդ գիտեք, երեք գիշեր ընդունեցներ, որ պարոն Հայրիկյանը հրազենային վնասվածքից հետո հիվանդը կարգավորվեց ամբողջ գիշեր հիվանդանոցային պայմաններում, վիճակի կայունանալուց հետո առավոտյան 10:30-ում կատարվեց վիրահատություն։ Հեռացվեց գնդակը, որը գտնվում էր աջ արմունկային հոսի փափյուկ հյուսվածներում։ Վիրահատությունը անցել է լավ, հիվանդի վիճակը բավարար է, հիմա գտնում է քնքոտ վիճակում, մի քանի ժամ ինքը լրիվ կարթնանա։ Ցավեր չունի, այրան ճնշումը, գիտակցությունը նորմալ է, կմնա վերակենտանացման բաժնում հսկողության տակ։ 2-3 օր մինչև կարգավորվի, նոր կտեղափոխվի ընդհանուր բաժանում։ Ապակինը մոտ քան կտերի։ Առնվազն 7-10 օր։